Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Հայկ Նահապետյանը, ինչպես եւ խոստացել ենք, միջև ընտրություն, այսինքն առաջիկա 5 օրվա ընթացքում մենք ամեն օր ժամը 11:30 կհանդիպենք, այնպես որ ամեն օր սպասեք մեզ։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես բացահայտվել է ՀՀ վարչապետի, վարչապետը Նիկոլն է, հիշում եք, չէ՞, պարոն Նահապետյան։ Չէ, իրան երբեք վարչապետ չեմ։ Դե հիմա այստեղ այդպես են գրել, հիմա ուզա վարչապետի աթոռը զբաղեցնող է թե ինչ է, չգիտեմ։ Նկատմամբ սպանության նախապատրաստության կատարած անձի մեկի ինքնությունը ՄՄ-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, վերջինիս վերաբերյալ կայացվել է ձերբակալման որոշում։ Այդ լուրջ եք ասում, թե հումոր է։ Չէ, մի րոպե։ Մարիամ, էս հումոր էր թե լուրջ էր։ Չէ, ոնց որ ինչ որ մի Հա, այսօր բայց ապրիլի 1-ին են անում հումորը։ Դե չգիտեմ, չէ, այսպեսի բան է։ Իսկ ինքը բացառությունա ծնկը։ Չէ, լավ, դե դա անլուրջ բան է, կարելի է։ Այդ կարող է մարս մոլորակից դեսանտ բան եկել։ Միջավայրություն կարելի է ինչ-որ բաներ տենց մտածել, բայց մի քիչ ավելի հետաքրքիր ու օրիգինալ բաներ է, այնուամենայնիվ երևի ճիշտ կլիներ, որ ավելի այդ սոցիալական ցանցերում է, հա, տարածում։ Մտածեին այլապես։ Եվ այսպես շատ ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում, կարծում եմ արժե որ այս ամեն ինչը փոխանցենք, երևի ճիշտ կլինի վերջից սկսենք։ Ինչ է ասում Նիկոլը, քանի դեռ Հայաստանը չի դիմել պաշտոնապես ԵՄ-ի անդամագրվելու համար, կամ ԵՄ անդամության տեխնացու կարգավիճակը շատ մոտ չէ, որևէ հարակվե անել անդրամաբանականը, ինչ եք ասում, քանի որ ըստ էության հիմնավորումը չկա, ասել է Փաշինյանը, բնականաբար պիտի որևէ արձագանք լիներ, որովհետև Ռուսաստանի Դաշնության նախագահը ոչ թե ասենց այլաբանորեն կամ ոչ անուղղակիորեն ուղիղ տեքստով ինչ հնարավոր էր ասեց։ Բայց ոչինչ որ միրգ, բանջարեղեն, ծաղիկ, բան արդեն խմիչք լրիվ հայտարարություն եղան, այլ նաև քայլեր, գործողություններ, որովհետև մինչ այդ 20-ից 27 ստուգումներ են անցկացվել եւ անհամապատասխանությունների եւ մի շարք խնդիրներ են տեսել այդ ամեն ինչի մեջ եւ նման կարգի որոշում է կայացվել։ Այնպես որ շատ լավ բնականաբար Նիկոլը սա հասկանում է եւ ինքը հասկանում է, որ այս առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում սա ինչ կերպ կարող է պայթել հենց իր գլխին եւ ՔՊ-ի գլխին եւ նման կարգի հայտարարություն է անում հետ ողորմյա։ Ինչ է իրենից ներկայացնում Պուտինի հայտարարությունը, թե որ Պուտինը շատ ուղիղ տեքստով ասեց դուք որևէ խնդիր չունեք, դուք հավատում եք Եվրոպայի խոստումներին 2.5 միլիարդի մասին, այդ երբ պիտի արվի, ինչպես պիտի արվի, ընդհանրապես լինելու է այդ ներդրումը թե չի անելու։ Հիշեցրեց թե ինչ ապրանքաշրջանառություն է Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի միջեւ։ Հիշեցրեց թե ինչ ծավալների մասին է խոսքը, ընդհանրապես գյուղմթերքները քանի տոկոսով են 90-98% գյուղմթերքը Հայաստանի միայն գնում է Ռուսաստանի Դաշնություն, առանձին խոսեց նաև գինու մասին, շատ հետաքրքիր է թե ուր են գնալու, ինքը շատ լավ հասկանում է թե ինչ որակի են եւ ընդհանրապես որևէ շուկա կարող է բացվել հայկական գինու անի համար ինքը դրա համար այսպեսի շատ բան հայտարարություն եղավ։ Դրան հաջորդեց Լուկաշենկոյի հայտարարությունները, պարոն Նահապետյանը խոսի պարոն Նահապետյանը դրա մասին խոսի եւ մի ուշագրավ բան էլ մեջբերում անեմ, սա ասեմ եւ խոսքը փոխանցեմ պարոն Նահապետյանին։ Ոչ ավել, ոչ պակաս, ձեր սիրելի կերպարներից մեկը պարոն Նահապետյան խոսել է Զելենսկին։ ՌԴ-ի յուրաքանչյուր հարևան լսեց, թե ինչ ասվեց ՀՀ-ի մասին, որի ժողովուրդը միակն է, ով իրավունք ունի որոշում կայացնելու եւ կընտրի իր երկրի ապագան։ Իդեպ ոչ մի արտառոց բան չի ասել, Պուտինի խոսքի մեջ որևէ սպառնալիք չի եղել, ուղղակի ներկայացրել է այն իրականությունը եւ իրողությունը, ինչպես կա։ Հələ տեսեք, այս ժուլիկը դենց բան է, չէ՞, իրաք նույն դասարանից են, այս մարդամեկի հետ։ Այնինչ ՌԴ-ն ասում է ՀՀ-ի մասին, իրականում միայն ՀՀ-ի մասին չէ, գրում է Վլադիմիր Զելենսկին։ Եվրոպան իրավունք չունի կորցնելու իր ժողովուրդներից որևէ մեկին, հետևում թողնել էր որևէ երկիր։ ՀՀ-ն պետք է աջակցել, ՀՀ-ին պետք է աջակցել, Ադրբեջանին պետք է աջակցել։ Մենք պետք է ուղիներ գտնենք նաև Վրաստանի ժողովրդին աջակցելու համար եւ սա եվրոպական ընդհանուր խնդիր է։ Դե արձագանքներ նման կարգի երկու տեղից եղան, Զելենսկին էր եւ բնականաբար Սահակաշվիլին, որը եւս ասաց, որ բանը մի վախեցեք, Վրաստանը դրա միջով անցել է, այո, տեսել ենք թե ինչպես է անցել, տարածքների կորուստ,
ինչ ճակատագրի արժանացան Ռուսաստանի Դաշնություն վրացիները, ինչ քայլեր եւ ինչ գործողություններ, վրացական ապրանք հետաքրքիրը որտեղ հայտնվեց եւ ի վերջո 10 տարի հետո 10 քանի տարի հետո ուշքի եկավ վրացի ժողովուրդը եւ վռնդելով շպրտելով Սաակաշվիլուն փորձեց գնալ իր հին եւ բարի ճանապարհով։ Խնդրեմ, երևի այստեղից սկսենք եւ նաեւ Լուկաշենկոյի հայտարարություններ ուշագրավ, առայժմ բոլոր հայտարարությունները բարեկամաբար են եւ եթե ավելի կոնկրետ ասենք պարոն Նահապետյան, ուղղված է հայ ժողովրդին, ոչ թափեք եւ ուշքի եկեք, իհարկե դեռ ավանակի շիականջում քնած է մեր ընդդիմությունը, որտեղ եթե այս մեկ շաբաթվա անցածքում դեռ չի հաջողել ժողովրդին շատ կոնկրետ հասցնել, սա հատուկ մեր ձևովին եմ ասում, լավ կլինի որ Սամվել Կարապետյանին հասնի եւ հանձնարարական տա, որտեղ այնտեղ հիմնականում թիմի մեջ կան բանից բեխաբար մարդիկ, որ հիմա ամենակարևոր բանը որ մեր ժողովրդին հասցնել, թե ինչ է մեզ սպառնում, եթե հանկարծ Ռուսաստանի Դաշնությունը որոշում կայացնի, որ ինչ-ինչ հարցերում պետք է ճշգրտումներ մտցնի, ուրիշ բառ տեսեք ես չեմ ասում Հայաստանի հետ կապված, խնդրեմ։ Ես մի փոքր ավելի վերևից կամ Այն առումով մի պահ տեսականորեն պատկերացրեք Հայաստանի Հանրապետության վարչապետի պարտականությունը կատարում է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի, ասենք Շահին Մուստաֆայևը, որի առջև խնդիր է դրված մեղմ փափուկ թավշյա ձևով Հայաստանի Հանրապետությունը դատարկել։ Կոնկրետ տենց խնդիր է։ Այնպես անել, որ համատարած հուզումներ չլինեն, ընդվզում չլինի, ուղղակի մարդիկ ստիպված աշճանաբար լքեն։ Ինչ գործողություններ եւ ինչ քայլեր պետք է անի Շահին Մուստաֆայևը։ Առաջին վերջին հաշվով Հայաստանի Հանրապետությունը ինքը գյուղմթերք արտադրող երկիր է, այսինքն մենք խորհրդային այսպես կոչված որոշ դեգեներատների գնահատականներով գաղութատիրական համակարգի ժամանակ ամենաարդյունաբերական երկիրն ենք, իրական արդյունաբերություն, ավելին եզակի հանրապետություններ, որը իր ժամանակին էլեկտրոնային հաշիվ մեքենաներ արտադրում, դա ժամանակին ցանկացած պետության տեխնիկական զարգացվածության մակարդակներ։ Հայաստանը խորհրդային միությունում բարձրագույն կրթություն ստացած անձանց իր բնակչության թվականակով եւ ինժեներատեխնիկական անձնակազմով առաջինն էր։ Հիմա ցավոք սրտի գյուղմթերք ենք արտադրում, որովհետեւ Հայաստանի Հանրապետության առաջին հերթին գյուղացին դուրս գա իր տարածքից, ինչ է պետք անել։ Գյուղացու արտադրանքը չսպառվի։ Կոնկրետ։ Ինչպես։ Դե ադրբեջանական զորք չկա Հայաստանի Հանրապետությունում, չեն կարող մտնել գյուղացիներին պարտադրել, որպեսզի չարտադրեն կամ ստացած բերքը ոչնչացնեն։ Շուկաներն են փակում։ Հայաստանի Հանրապետության ես լսողներին մեր ուշադրությունը հրավիրում եմ այդ փաստի վրա։ Ուրեմն 98% գյուղմթերքի սպառվում է Ռուսաստանում։ 78% խմիչք եւ վերամշակված գյուղմթերք, միրգ, բանջարեղեն եւ այլն, 78% սպառվում է ուրեմն բանում Ռուսաստան Դաշնությունը, հա։ Արևտերա ապրանքաշրջանառությունը Ռուսաստանի հետ 38% է կազմում, ի տարբերություն, ասենք եվրոպական բոլոր երկրների միասին վերցած 10%, ես որպեսզի մենք ընկալենք։ Ուրեմն հիմա երբ որ շուկաները փակվում, օրինակ կոնկրետ Ռուսաստանի շուկան, Հայաստանում գյուղ մթերք արտադրող ուրեմն անհատները, գյուղացիները, տնտեսվարող սուբյեկտները ինչ են անում։ Միանգամից սնանկանում են, որտեվ արտադրանքը կա, սպառումը չկա, Հայաստանը այդ շուկան չունի, իրենք բանկերից մեծ պարտքեր են վերցրել, որտեվ կա շուկա, իսկ ցանկացած պետությունների անհիշելի ժամանակներից մրցակցության առաջին չափորոշիչը դա շուկաների նվաճումն էր։ Ես նվաճում եմ ձեր շուկան, իմ արտադրանքը սպառվում է քո շուկայում, դու արտադրանք չունես, դու հանք ես հանում միայն, որ ինձ տաս։ Այսինքն ես իշխում եմ այդ ձևով, իմ տնտեսությունը իշխում է քո տնտեսության, դաբար քաղաքական առումով ես եւս իշխում եմ քեզ պետությունների հարաբերություն։ Հիմա Հայաստանում գյուղացին շուտով սննկանալու է եւ բանկերից վերցած վարկերը եւ այլն փակելու համար ստիպված իր եղած չեղածը հող որոշակի վերամշակող փոքր օբյեկտներ պիտի վաճառի, որ վարկերը մարի տոկոսներով։ Այսինքն ես գյուղացուն դնում եմ անելանելի վիճակի մեջ, փակում եմ շուկան, լուծում եմ հարց։ Երկրորդ, բայց գյուղացիներից բացի նաև Հայաստանում կան տնտեսվարող սուբյեկտներ, որոնք այլ բաներ են արտադրում, ներառյալ նաև սպասարկման ոլորտը։ Վերջին հաշվով երկիր մոլորակը հիմա
բոլոր պետությունները եկել է մի վիճակի, որ առանց հոսանքի ոչինչ չկա։ Առանց հոսանքի չկա բացարձակապես, այդ թվում եւ սնունդի արտադրություն, ինչ մեծ շրջապատում աշխարհը բոլորի մեջ այդ արտադրանքի մեջ կա հոսանք։ Հիմա հոսանքի պահով ես երկու փաստ բերեմ։ Մեր հոսանքի արտադրության մոտ 1/3-ը արտադրում է ատոմակայանը։ 1/3-ը Երևանի ջեկը, գազով, ռուսական գազով էժան։ Ուրեմն 2/3-ը ընդհանրապես երկու տնտեսվարող սուբյեկտներ են արտադրում։ Հիմա որպեսզի Հայաստանում ընդհանրապես ոչինչ չարտադրվի, ներառյալ ցուրտ ձմեռ եւ տնտեսական կոլապս, ընդհանրապես պետք է այդ երկու սուբյեկտները չգործեն։ Այսինքն հոսանք չարտադրվի։ Հոսանք չարտադրվելու համար ի՞նչ է պետք։ Ատոմակայանը փակվի, գազ չունենանք, համաձայնեք։ Հիմա ինչ քայլեր արվում օրվա իշխանությունները կամ ինչ քայլ կաներ Շահին Մուստաֆայևը։ Ուրեմն ինքը կաներ հետևյալը, կհիմնավորեր քարոզչական դաշտում, որ մենք արդեն մի քանի ատոմակայան ունենք, ուղղակի ժողովուրդը չգիտի։ Այն ինչ որ Փաշինյանը 3 ասել է, մենք 3 ատոմական ենք ստեղծել։ Ինչ ասել է 3 ատոմական։ Հիմնավորում է ըստ Փաշինյանի, ուրեմն արևային էներգիան, արևի ջերմությունը հոսանքի վերածող պանելներ կան, որտեղ քաղաքացիներն են գնել։ Այսինքն քաղաքացին գնում է, իր տան վրա դնում է, իր փոքր արտադրամասի վրա, սա զուտ կենցաղի, որտեղ ցերեկ արևը կա հոսանքը ստանում է, ինքը կուտակից չունի։ Երեկոյան այդ հոսանքը կորում է, նույնիսկ եթե իր պանելը արտադրում է հոսանք, բայց երեկոյան արև չկա առանձնապես, այդ ջերմությունը չկա, եւ հետաբար ինքը մի օրվա ուրեմն էֆեկտ ունի։ Բայց այդ բոլորը մարդիկ են արել։ Փաշինյանը ասում է մենք, այսինքն մարդը իր գրպանից դրել է արևային պանել է առել, հոսանք ստանալու տան, ասենք, կենցաղը ապահովելու համար, մի քանի $1000 ծախսարի, բայց Փաշինյանը ասում է, մենք ենք արել, իսկ իրա իշխանություն։ Հիմա այդ թողենք իրա եսը, կուտակիչներ չկան, որպեսզի այդ հոսանքը ցերեկը արևից արտադրվող հավաքվի միտեղ, ասենք մի մեծ ամանի մեջ լցվի, որ հետո երեկոյան գիշեր օգտագործեն, չկա դա։ Բայց խնդիրը նա է, որ ասում է, քանի որ ատոմականը 400 մեգավատ հոսանք է օգտագործում, ուշադրություն դարձեք, 400 մեգավատ։ Մենք 3 անգամ, այսինքն 1200 մեգավատ հոսանք ենք արտադրում։ 3 ատոմական ենք, ժողովուրդ, 3 ատոմական, այս ատոմականը ռադիացիա է, գլխացավանք է, ռուսներից կախվածություն է, փակում ենք։ Ենթատեքստը սա է։ Եվ քանի որ մի ժամանակ մոդուլային ատոմականներից էլ խոսում ենք, դրա թեման փակեցինք, այդ հիմարություններից վերջ տվեցին։ Ամերիկան մոդուլային չի արտադրում, միայն ռուսներն են արտադրում։ Ես ասում առաջին անգամ ապշել էի Փաշինյանի ստի աշճանի վրա, որը հիմարությանը համարյա մոտ էր։ Ասում է մոդուլային ատոմականը նրա համար են կառուցում, որ հանկարծ եթե տեխնիկական անսարքություն լինի եւ ռադիացիոն ֆոն դուրս գա 150 մետրենկով մոդուլային ատոմականը ռադիացիոն ֆոն չի տալիս մեղատեր։ Հիմա ասեմ կարող է Արադ Միրզոյան գիշերես անցկացրել կամ Ալեն Սիմոնյանի, որ տենց ցնդաբանություն կարած դուրս տաս։ Ինչևէ մոդուլայնի թեման փակեցին, բայց խնդիրը որն է Թուրքիայի եւ Արևմուտքի պահանջը մեր ատոմականը փակելն է։ Եվ քանի որ Հայաստանում ժամանակավորապես վարչապետի պարտականությունը Շահին Մուստաֆայևն է կատարում տեսականորեն, ինքը ինչ պետք է անի, մարդկանց համոզի, որ այս ատոմականը գլխացավանք է, լավ մոդուլայնի թեման փակեցինք, բայց 3 անգամ ավել հոսանք արտադրող երկրին 1000 տարի պետք է այդ ատոմականը։ Փակում ենք, կեցե արևային մարտկոցներով հոսանքը, կուտակիչներ նոյի թվին գա։ Ես այսօր առավոտյան խոսել եմ մեր ատոմակայանի հիմնադիրներից մեկի, տարիքով շատ անձնավորություն, բայց բավականին այսպես ամուր վիճակով եւ հոգեպես եւ ֆիզիկապես իր խորհուրդը այս թեմայով խոսեցինք, ասեց պարոն Ապետյան, նաեւ մեր ունկնդիրներից է, երևի այս բանն էլ ինքը լսում է եթերում, ասում պարոն Ապետյան, ասում է, բայց այդ կուտակիչները հսկական տարածքներ են, կուտակիչները գումար են, այդ կուտակիչները պետք է դրվեն, հետո կուտակիչներից ասում է տնտեսվարող սուբյեկտներին, այսինքն նկատի ունի արտադրողներին ոնց է տրվելու, ինչքան դա ասի, որ այդպես Աֆրիկան խի նստած չի կուտակիչների վրա, տարին 12 ամիս արիվ է։ Բայց Եվրոպա, որ այդքան ընդ որում Եվրոպայում, Գերմանիայում կոնկրետ գերմանական արտադրությունը ոչնչացնելու համար գլոբալիստները ինչ մտցրեցին, իրանց համար մրցակից է, չէ, գերմանական ռեալ արտադրությունը ինչ մտցրեցին, ասին էկոլոգիապես մաքուր հոսանքի արտադրություն, կանաչ հոսանք էին ասում, որը ինչ է նշանակում, փակել բոլոր ատոմակայանները, բոլորը։
Փակեցին Գերմանիայում ատոմական չկա։ Խեղճ Ֆրանսիան գլխի չընկավ 80% հոսանքը միայն ատոմականով է տալիս։ Իրան գլխի չեն, որ հարևան Գերմանիան գլխի անգե վաղուց թե ոնց կարան անվտանգ հոսանք արտադրեն։ Հիմա մեր ատոմականը փակելու քարոզչական հողը Փաշինյանը 3 հատ ատոմական ունենք, բարև ձեզ։ Դու 3 հատ տանձի կորիզը չունես, 3 հատ ատոմական։ Հիմա երկրորդ Շահին Մուստաֆաևը ինչ էր ասում, լավ ատոմականի հարցը հաստատ կփակենք, բայց Երևանի ջեկը ոնց փակենք, դա էլ հո ռադիացիա չկա։ Գազը, ջեկը աշխատում է գազով, ռուսական գազով, 1/3 հոսանքն էլ ջեկն է տալիս։ Հիմա որպեսզի այդ գազը չլինի, Ռուսաստանի հետ ինչ ենք անում, հարաբերություններն ենք վատացնում, ռուսները գինը թանկացնում են, բայց ժողովուրդը ասելու է Փաշինյան չէ, Մուստաֆաև, բա այդ գազը, որ ռուսներից էլ չենք վերցնել, ով է տալու, ոնց ասում է, հեսա Հայաստանով, հեսա գազամու, չէ, մի վարկյան, Փաշինյան ինչա, Փաշինյան Մուստաֆաև զույգը ինչա ասում, ասում է հեսա Երևանով գազամուղ ենք անցկացնում, Հայաստանը դառնում է գազամուղի տրանզիտ երկիր, այդ մեզ գումարը որ դիտան գումար չենք վերցնել, ասել են գազ տվեք, մտնում ենք այդ մեծ խողովակի մեջ վենա, ունենում ենք գազ։ Ես ես որ լսեցի Փաշինյանն ասում, ես որ լսեցի հիշեցի Փաշինյանի կյանքի ամենամեծ հերոսը, իրական հերոսը Օստապ Բենդերին, որը գնում էր Նյու Վասյուկի, իր խնդիրը ընդհանրապես մի հատ աթոռ թռցնելն էր, որի մեջ ադամանդներ կար։ Բայց մարդկանց համոզել, որպեսզի տեղը համոզում էր շախմատի մրցույթ Նյու Վասյուկիում, հետո կողքի շրջանում, հետո բանում Ռուսաստանի մայրաքաղաքում, հետո Նյու Վասյուկին դառնում է մայրաքաղաք, հետո բոլոր պետությունները գալիս են Նյու Վասյուկիում շախմատի միջազգային մրցաշար, իսկ վերջում գալակտիկաներից են գալիս Նյու Վասյուկի մրցաշար, եւ Նյու Վասյուկի քաղաքը դառնում է միջգալակտիկական շախմատային մրցումների կենտրոն։ Դե որ լսում ես Օստապ Բենդերը ու մարդիկ sense բերաները բաց մի մասը հավատում են։ Իրենց քաղաքը միջ գալակտիկական շախմատային մրցումների կենտրոնն է դառնում։ Հիմա Փաշինյանինն է։ Երևանով անցնելու է գազամուղ, Լուկաշենկոն 3 ասեց. «Էդ ինչ գազամուղ է, էդ որտեղով է անցնում, էդ ինչ գազ է»։ Ժողովուրդ լավ, մարդ կարող է պահիտակ հիմարանա։ Նիկոլը մի շաբաթվա խնդիր ունի, հիմա այս մեկ շաբաթ պետք ինքը խափի, որտեղ շատ կոնկրետ այն ինչ որ ասեց Պուտինը եւ դա իրականություն դառնա, հաստատեց հետո Լուկաշենկոն եւ ոչ միայն մյուս բարձրաստիճան պաշտոնյաները հաստատեցին դրա մասին, այսինքն մեզ ինչ է սպառնում։ Սոցիալական, տնտեսական, սարսափելի աղետ, ճիշտ է։ 90-ականները պիտի վերադառնան, Սառնամանիկ, Սով պիտի վերադառնան։ Հիմա Նիկոլի խնդիրը 5 օրվա հարց է։ 5 օր պիտի բթացնի է ժողովրդին, թմրեցնի է ժողովրդին, միջև իրան ընտրեն։ Հիմա դրանից հետո ինչ կլինի, ինչ չի լինի։ Մեր խնդիրը ո՞րն է, պարոն Ապետյան։ Որ բացատրենք, չէ՞։ Հա, այստեղի, հա, տաղավարի։ Մեր խնդիրը մարդկանց բացատրել։ Այո, ինչ է սպառնում։ Բայց ես ասեմ ամենայն լրությամբ եմ ասում։ Պատկերացեք ես ասեմ վերարտադրվելուց հետո որի հավանականությունը 0% է։ Ընտրություններով Փաշինյան չի վերարտադրվելու։ Փաշինյանի տարբեր հարցումներով արդեն իրական միասնական ընդդիմությունը 10-15%-ով գերազանցում է Նիկոլին։ Սա իրականություն։ Սենց ընկնավորված է, էլի։ Այս հիսեր եւ այս ցնդաբանությունները գազամուղ, այսինքն մարդկանց ինչ խայծ է տա, էլի որ ռուսական գազը, որտեղ մարդիկ հարց են տալիս, բայց գազը է ժան, դի խայծ տա, չէ՞։ Ոնց հեսա Երևանով Նյու Վասյուկի ենք անելու։ Փաշինյանը եւ Նյու Վասյուկին Հայաստանում, այսինքն օպերացիա է։ Մարդկանց որքան սուտը մեծ է, այդքան այդ դերևս ժամանակին հայտնի ռոպագանդայի նախարար Գեբելսն էր ասել, բայց փոխարենը հрьяաներ ես ժամանակին Փաշինյանի ստերի իրողության ֆոնի վրա ուսումնասիրել եմ քիչ թե շատ հрьяաներ ունեն մի դպրոց, ստախոսների դպրոց, պատասխանում են պրոֆեսիոնալ ստախոսներ, կոչվում է խուցպա։ Ես օրինակ չեմ բացառում, որ Փաշինյանը խուցպա է ավարտել, որ տիրապետում է իսկապես ինքը, որտեվ մեթոդոլոգիական առումով բականի գրագետ է ինքը խոսում, պահիտագետի։ Եվ ես կարծում եմ ինքը որոշակի կրթություն ստացել է, չգիտեմ Մոսադի որ կանտորայում, Թբիլիսիում ստացել Արսեն Խառատյանի հետ նկուղներում, թե Լիտվայում, Վիլնյուսում, թե որտեղ չեմ կարող ասել, բայց կարող եմ ենթադրել, որ այդ կրթություն ինքը ստացել է։ Դուք ինչ նկատեցիք այս հայտարարություններից, որ իսկապես արդեն Նիկոլը հասցրել է այն պահին, որ
կլինեն այդպիսի քայլեր։ Հիմա Հայ ժողովուրդը պետք է քանի որ զգուշ լինի Ռուսաստանի եւ Եվրոպայի միջև ընտրություն կատարելիս, որպեսզի չկրկնի Ուկրաինայի այստեղ ուշադրություն, պարոն Ապետյան, Ուկրաինայի ճակատագիրը։ Պուտինն էլ ասել դրա մասին։ Լուկաշենկոն, այո, դուք ճիշտ եք, նաեւ Պուտինն իր հայտարարության մեջ հիշեցրել, հիշատակել Ուկրաինան։ Դու դա հիշում եք, որպեսզի նրանք հայերը, ովքեր նոր են դուրս եկել մի պատերազմից, դրա պատճառով չհայտնվեն ծանր իրավիճակում։ Պետք չէ շտապել, պետք է պարզապես մտածել, պետք է իմաստուն մարդ լինել, հավելել է Լուկաշենկոն, այսինքն էլի այս խոսքը ուղղված է հայ ժողովրդին, որ դուք Կիրակի օրը ունեք ընտրություն կատարելու հնարավորություն, որ դուք ձեզ ինչ կարող է սպառնալ, եթե դուք ընտրեք Նիկոլին Սառնամանիկ, սով շրջափակում, բնականաբար դա շատ չէ, դրանց դա արդեն ժամերի հարց է, Թուրքիան եւ Ադրբեջանը ուղղակի 300,000 արդեն այնտեղ կմտածեն 300,000 դե համար հողտի միանգամից բանակը մտնի այս ինչ հող։ Իրանք պատասխան տվել են Արցախի համար։ Ամեն դեպքում հիմա գործը արվում է, եկեք այդ գործերը մեր պետության պետականության ու մեր ժողովրդի շահերի դեմ այսօր գործը արվում։ Ուրեմն ես ասի թիմը խնդիրը շուկաները փակել, գյուղացին ոչ մի բան չի ծախում։ Դե հիմա արդեն արտագաղթի մեծ ֆոն։ Երկրորդ հոսանք չունենք, այսինքն ատոմակայանա փակվում, Երևանի ջեքնա փակվում, որովհետև ինչ արվել, որտեվ գազ չկա։ Ռուսները թանկացել են, ձեռք չի տալիս Երևանի ջեկ աշխատացնել։ Կա երրորդ դրվագը, գիտեք որն է։ Սահմանամերձ բնակավայրերից կոնկրետ դա պիտի այդտեղի ժողովուրդը դուրս գա, ոնց դպրոցներ 230 դպրոց փակվում է, փակվելուց հետո ինչ է ստացվում, մարդիկ դուրս են գալու, երիտասարդ ընտանիքները, իսկ գյուղում դպրոց մանկապարտեզը հիմնականում երիտասարդ ընտանիքներ են։ Ես խնդրեմ ես տարակվան անես, Մարիամ, ուղարկեցի քեզ Արամ Մարուկյանի խոսքին, արագ միայն։ Հենց կոնկրետ գյուղից է այդ ներկայացնում։ Կոնկրետ, ես գիտեմ ուղղակի զբաղվում եմ որոշակի առումով Արամ Մանուկյանը տարբեր գյուղեր։ Միայն Սյունիքում սահմանամերձ գյուղերում Նիկոլը փակել է 27 դպրոց եւ այս ամենից հետո դեռ մի Սյունեցի կա, ել չեմ ասում են իրա բոյն առած Արուշը կամ են Քաջարյանի քաղաքապետը, ինչ է, Մանվել ինչ է, Փարա ինչա, Փարամազյան, այն մյուսները, որ եկել այստեղ հերոս էինք դարձրել, որ դուրս են եկել, ձեր հերոսությունն է դեր, հա։ Միանգամից դուրս եկաք այդ Նիկոլի թե ընդդիմության սիրած բառով կզած ման է գալիս Նիկոլի արչև։ Ասենք դուք պատկերացնում եք, ուրեմն ձեր քաղաքում սահմանամերձ գյուղում, ձեր մարզում մենակ Սյունիքում 27 դպրոց սահմանամերձ այս մարդը փակում է ու դուք գնում եք աջակցում եք այն մարդուն, որ ձեր տունը քանդում է։ Չկա, չէ՞, այդ գյուղում բնականաբար դպրոց չկա, այդ գյուղը չի լինի։ Ես կարծում եմ այդ մարդիկ նաև պատասխանատվություն են կրում։ Գլուխը նստած այն դպրոցներ, մենք դպրոցներ ենք բաներ։ Այ հաստա գլուխա մեծա, գլուխա չգիտեմ ինչա։ Քանի 100 դպրոց է փակվել Արցախում։ Հա, քանի դպրոց է փակել Հայաստանում։ Քանի դպրոց է պատրաստվում փակել։ Ու այս ամենից հետո դեռ մարդ կա, որ պատրաստվում է գնալ եւ Նիկոլին ընտրել, հա, այս ամենից հետո։ Ինչ ասեմ, այս խայտարակության առջև են կանգնած, հիմա արժեն լսել ընդամենը 1.5 րոպե է, շատ կարևոր է, Չինարի գյուղում են, շատ ըստ էության ներկայացնում է, հա, պարոն Մանուկյանը, խնդրեմ։ Մենք գտնվում ենք Տավուշի մարզում, Տավուշի մարզի Չինարի գյուղում եւ սա Չինարի գյուղի միջնակարգ դպրոցն է։ Այստեղ սովորում է 91 աշակերտ։ Եվ այս դպրոցում մի քանի օր հետո վերջին անգամ կընչի վերջին զանգը։ Վաչի, չէ 91 աշակերտ։ Այս 90-ից ավել աշակերտներ պետք է գնան կողքի գյուղ ուսումը շարունակեն։ Չինարին համարվում է ճակերտավոր ամենասահմանամերձ գյուղը, որովհետև 3 կողմից ադրբեջանական տարածքներն եւ անմիջապես սահմանի վրա է եւ Չինարին միշտ բոլոր պատերազմների ժամանակ եղել է որպես պոստ, եղել է սահմանապահ ուղեկան, բնակչությունը առաջինն է միշտ պաշտպանել եւ ջոկատներ կազմել։ Այսպիսի վիճակում են նաեւ այլ գյուղեր, Տավուշում փակվում է 14 դպրոց, 14 գյուղի միակ դպրոցները փակվում են, որոնցից 8-ը սահմանապահ են։ Այսինքն 8 սահմանամերձ գյուղերի դպրոցներ փակվում են Տավուշի շրջանում եւ այդտեղ ապրում է մոտ 13000 մարդ։ Բնակ գյուղական բնակչության 17%-ը, որոնց դպրոցները փակվում են, կազմում են այս 14 գյուղերը։
Ուզում եմ հարցնել այս փագողներին, ինչով եք մտածել, որ Էսելի գյուղը սահմանամերձ եւ մնացած գյուղերը պետք է ոչնչանան ձեր որոշումների արդյունքում։ Գյուղը ոչնչանում է, երբ որ արդեն դպրոցում աշակերտ չկա, դպրոցը փակում է։ Նայեք ինչ շփեղ վերանորոգած նորմալ դպրոց է։ Հարցնում եմ, ինչի եք փակում այս դպրոցը։ Սահմանամերձ գյուղը ոչնչացնելու ծրագիր ունեք, ժողովուրդ գնացեք ու քվեարկեք այս դպրոցը փակողներին։ Ես ուրեմն սա կոնկրետ Գեգամ Նազարյանից ձայն չկա, բան չունի ասելու Գեգամ Նազարյան, այն որ գնում ասում է, բանա Նիկոլը հայտնություն է մեր համար ու սոված լավ, ես ավելի լուրջ ենք, հիմա ես դրանից լուրջ ինչ ասել։ Ասեմ, դրանից լուրջ հիմա ես վտանգի մասին եւ ես հորդորում եմ նաեւ մեր ընդդիմությանը, սա միայն այսօրվա վաղվա եւ ընտրությունների օրվա խնդիր չի։ Շատ եմ խնդրում, ձեր խոսքը չմոռանաք, մեկը այստեղ գրել ասում է, այդ են Արուշն ու Մանվելն են, ում որ Քոչարյանը վերեց, այդ են Արուշն ու Մանվելն, որ ասում էին, «Էս ինչի տղա Նիկոլ» վանկարկում էին ամբողջ Սյունիքով մեկ եւ իրանց թիմերով այդպես դիմավորում էին ու իբր թե դուրս էին եկել պայքարի, բայց հետո պարզվեց տենց սուտի տղերք են, էլի կեսից թռնող փամփլիկ տղերք են, չդիմացան, ձերբակալվեցին, չդիմացան։ Այնքան այսինքն Սամվել Կարապետյանը պիտի դիմանար ձերբակալությանը, այն էլ ինչ էր, ինչ խոշտանգումներ էր Սամվել Կարապետյանի նկատմամբ, բայց քանի որ Արուշն ու Մանվելը Փարամազյան թե Փարամազյան, իրանք փամփլիկ տղերք են, փամփլիկ, հիշում եք բանում կա մեր վեպերում կա փապկասուն տիկնայք, հիմա պարապասորը մենք փապկասուն բաներ ունենք, Արուշներ ու Մանվելներ ունենք, չդիմացան այդ ամեն ինչին եւ միանգամից գնացին ու համապատասխան ձևով համապատասխան բան արեցին Նիկոլի արչեւ։ Ներողություն, խնդրեմ։ Ուրեմն դպրոցների պահով ես նորից ասի, Շահին Մուստաֆաևը լուծում է 3 խնդիր, առարկայապես՝ ատոմականի փակում, շուկաների փակում, սահմանամերձ բնակավայրերի դատարկում։ Սա թշնամին որ գա նստի, ինչպես մինչև տանկերը մտնել կամ առանց տանկեր կարող ես հանրապետության ժողովրդագրական վիճակ փոխել, այսինքն բնակչության կեսը դուրս գա։ Ադրբեջանցիները որ եկան, ստեղ չի լինելու 2.5 միլիոն հայություն 300,000 ադրբեջանցի, ստեղ պիտի գա 1 միլիոն ադրբեջանցի, կես միլիոն հայ մնա։ Ու վերջ թեման փակվում առանց կռվի։ Հիմա մեր ընկերները հետազոտություն են արել, այդ թվում Արամը Մանուկյան, այդ թվում ես որոշակի առում ես եմ ներգրավված, ես անվտանգային տեսանկյունից Ատոմ Մխիթարյան համապատասխան մասնագետն է, ես ուզում եմ ընթերցել մեր լսողների համար, հասկանանք սա ոչ միայն լսողների, ես սա անդիմությանն եմ հորդորում, սա դարձնել այս վերջին մեկ շաբաթվա իրենց Փաշինյան Նիկոլի երկիրը ավերելու պետականությունը կորցնելու Հայաստան հայաթափելու քարոզչական թեզերից կարևորագույններից մեկը։ Եվ այսպես Կրթության, գիտության, չգիտեմ ինչի նախարարության 2023 թվականի սեպտեմբերի 11-ի թիվ 17-19A2 հրամանի, ինչպես նաև կառավարության տարածքային դասակարգման որոշումների եւ MS.M հարթակի տվյալների բազայի վրա, այն ինչ որ բերում ենք, սա պաշտոնական է, բլեֆ չի։ Փաստագրում եւ գիտականորեն հիմնավորում է, որ Հայաստանի Հանրապետություն նախատեսող 231 հանրակրթական դպրոցի փակման գործընթացը կրում է ոչ միայն կրթական, այլև համապետական բազմաշերտ ռիսկեր ու սպառնալիքներ պարունակող բնույթ։ Գործընթացի ընդհանուր վերլուծությունը ցույց է տալիս, որ լուծարվող դպրոցների շուրջ 94.5%-ը նորից եմ ասում 231 դպրոց, որից երկուսը հիմնավորեցին, որ 100 եւ ավել աշակերտ ունի, չփակեցին, բայց 229-ը փակվեն։ Ուրեմն շուրջ 94.5%-ը տվյալ բնակավայրում ուշադրություն դարձեք։ Միակ գործող դպրոցն է։ Ինչը նշանակում է տվյալ համայնքի կրթական ենթակառուցվածքի ամբողջական կորուստ։ Փաստացի փակման է ենթակա ՀՀ դպրոցների ընդհանուր թվի շուրջ 16.6%-ը, կամ յուրաքանչյուր 6-րդ դպրոցը, սա քարոզություն Փաշինյանենք ասում են, այսքան դպրոց ենք, չէ՞, կարծես դպրոցներ են փակում։ Իսկ գյուղական բնակավայրի պարագայում արդեն յուրաքանչյուր 3-րդ դպրոցը փակում են։ Այս հանգամանքը եւս մեկ անգամ ընդգծում է, որ դպրոցների լուծարման քաղաքականությունը համակարգված կերպով թիրախավորում է Հայաստանի գյուղական, սահմանամերձ լեռնային եւ բարձր լեռնային բնակավայրերը։ Տարածական վերլուծությունը փաստում է, որ փակման ենթակա դպրոցների մեծ մասը կենտրոնացած է 3 ռազմավարական կարևորագույն մարզերում՝ Սյունիք, Շիրակ եւ Լոռի, որոնց բաժին է ընկնում փակվող դպրոցների 2/3-ը։
Այս նույն մարզերը առանձնանում են նաև կրճատման ենթակա ուսուցիչների ու օժանդակ անձնակազմի ամենաբարձր ցուցանիշներով, ինչը բարձրացնում է ոչ միայն կրթական ոլորտի, այլև սոցիալ-տնտեսական, ֆիզիկական անվտանգության եւ մշակութային կայունության համակարգային վատթարացման հավանականությունը։ Հետազոտության առանցքային եւ առավել մտահոգիչ արդյունքներից է այն փաստը, որ փակման ենթակա դպրոցների զգալի մասը գտնվում է սահմանամերձ բնակարանում 55 դպրոց, լեռնային 108 դպրոց, բարձր լեռնային 41 դպրոց գոտիներում, ըստ այդմ լեռնային կարգավիճակ ունեցող բնակավայրի շուրջ 57.7%-ի միակ դպրոցները կլուծարվեն, իսկ բարձր լեռնային բնակավայրում այս ցուցանիշը կազմում է մոտ 22.5%։ Սահմանամերձ բնակավայրում յուրաքանչյուր երրորդ համայնք վտանգվում է կրթական կառույցի լիակատար կորստով։ Այս տվյալները փաստում են, որ գործընթացը հղի է Հայաստանի տարածքային ամբողջականության սահմանի վերահսկելիության եւ բնակչության տարաբնակեցման համակարգային խաթարման սպառնալիքներով, հատկապես Սյունիքի մարզի պարագայում, որտեղ փակման ենթակա դպրոցների ավելի քան կեսը սահմանամերձ բնակավայրերում են։ Կրթական համակարգի կազմաքանդումը կարող է անմիջականորեն ազդել սահմանային անվտանգության վրա, խթանելով բնակչության արտահոսքն ու սահմանային տարածքների ամայացումը։ Ժողովրդագրական վերլուծությունը ցույց է տալիս, որ փակվող դպրոցների բնակավայրում բնակվում է շուրջ 70,000 բնակիչ, որոնց զգալի մասը հայտնվում են ներքին միգրացիայի կամ արտագաղթի ռիսկային խմբում։ Մի շարք մարզերում, Սյունիքում, Շիրակում, Լոռիում, Տաուշում դպրոցների փակման ազդեցության տակ հայտնվում է գյուղական բնակչության 20-ից 30%-ը, ինչն արդեն ունի համապետական ժողովրդագրական ճգնաժամ սրելու ներուժ։ Սոցիալ-տնտեսական տեսանկյունից դպրոցների լուծարումը հանգեցնում է զանգվածային գործազրկության, հազարավոր ուսուցիչների եւ հարյուրավոր սպասարկող անձնակազմի շրջանում։ Միևնույն ժամանակ գյուղական համայնքներում դպրոցը հաճախ անցնում է ոչ միայն կրթական, այլև վերջին կայուն աշխատատեղը։ Դրա փակումը արագացնում է բնակավայրերի սոցիալ-տնտեսական դեգրադացիան եւ գյուղատնտեսական տարածքների ամայացումը։ Ընդհանուր առմամբ կատարված վերլուծությունը հաստատում է, որ Հայաստանի Հանրապետության դպրոցների լուծարման ծրագրում գերակշռում է ֆինանսական օպտիմալացման պարզունակ տրամաբանությունը, անտեսելով կրթությունը որպես ազգային անվտանգության հիմնարար գործոն լինելու բացառիկ հանգամանքը։ Զարգացման տարածաշրջանային անհամաչափությունների խորացումը, սահմանամերձ գոտիների դատարկումը, լեռնային շրջանների սոցիալ-տնտեսական անկումը կարող է միջնաժամկետ հեռանկարում հանգեցնել ազգային կայունության լուրջ խաթարման։ Հետաբար դպրոցների փակման գործող ծրագիրն անհրաժեշտ է վերանել ոչ թե նեղ գերատեսչական հաշվարկների, այլ ազգային անվտանգային հայեցակարգի շրջանակում հիմքում ունենալով տարածքային զարգացումը, ժողովրդագրական կայունությունն ու սահմանների պահպանման կենսունակությունը։ Ինձ մոտ ձեռքից տակ համայնք, գյուղ, բնակավայր տվյալներն է, թե ինչպես է փակվում։ Ես նորից եմ ասում, Փաշինյան Նիկոլ Շահին Մուստաֆաև զույգը Հայաստանում երրորդ խնդիրը կարևորը սահմանամերձ բնակավայր, բարձր լեռնային շրջաններում գյուղերի փակելն, այսինքն տարածքները հայաթափելը։ Սպիտակ ցեղասպանություն։ Դե հիմա Շատ կոնկրետ։ Ես հորդորում եմ ընդդիմությանը սա դարձնել իրենց քարոզչական եւ իրական գործնական։ Դե ընդդիմության առաջնորդը անգամ չէր տիրապետում, մարդը այսիմ քանի 100 դպրոցա կառուցել, բացել, աշխատավարձ եւ այլն հարց են տալիս, մի հատ էլ այդ մեծագլուխը հարց ա տալ, ինչ է այդ մեծագլուխը դուք կարծում եք չգիտենք, որ քանի դպրոց են փակել, Նիկոլը քանի դպրոցա իրա բանը դրոշակակիրը, իրա միկրոֆոնը խոսափողը չգիտի քանի դպրոց է փակել եւ քանի դպրոց է պատրաստում փակել եւ ոնց է պատրաստում, այսինքն նա ով որ 21-ին ձայն տվեց մարդասպանեն, հիմա այս մարդասպանությունը, սպիտակ ցեղասպանությունը, հայաթափությունը, դպրոցի փակվելը, այս ամեն ինչը ուղղակի նա ով որ գնալու է եւ գիրակի օրը ձայն է տալու այս ազգակործան պատոհասին, թող իմանա, որ ինքը գնում է ոչ թե ձերքը բռնի, որ այս դպրոցները չփակեն, ինքը գնում է մի հատ էլ բանա տալիս, մուրճա տալիս ձերքը, ասում է մի հատ էս լավ վերցրու, ոնց կարողանում ես այդ դպրոցների հիմքերը ավիրի, որ այդ գյուղերը դատարակի։ Ես հիմա, քանի որ սա լուրջ թեմա է, ես ուղղակի մի զուգահեռ տանեմ։ Այդ դրեք, Մարիամ։ 2020 թվականի հունվարից մինչև մարտի 30-ը, մարտի 29-ը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, երբ նախագահական ընտրություններ էր գնում, այդ տարածքում բնակվող քաղաքացիների մի մասը, բավականին զգալի մաս, զբաղված էին Արայիկ Հարությունյանի նախագահ կարգելու տասովկեքով։ Այսինքն տասովչիկ էին մարդկանց փող բաժանելուց սկսած, կարիքները արձանագրելով, Արայիկ Հարությունյանին ներկայացնելով եւ այդ կարիքները հոգալով։
որի մեջ մտնում էր տների վերանորոգում, տանիքների վերանորոգում, ուրեմն ծերերի վիրահատություն, առողջապահական խնդիր, թոշակներ, կրթաթոշակներ, ուսանողներին վարձավճարի վճարում եւ աշխատանք չունեցողներին աշխատանքով ապահովում։ Հիմա ես խնդրում եմ ուշադրություն։ Այդ տասոշիկները եւս Արցախը լքեցին։ Թողեցին Արցախում տուն-տեղ իրենց նյութականը, իրենց սրբարանները, գերեզմանները, եկեղեցիները եւ այսօր փախստականի կարգավիճակով Հայաստանում են կամ Հայաստանի սահմաններից դուրս։ Սա ինչի համար եմ հիշեցնում։ Նրանք ովքեր որ Հայաստանում արդեն լծվել են Փաշինյան Նիկոլի, դուք պատկերացնում եք Փաշինյան Նիկոլի տասովչիկ, գոնե կարքին մի այտենց մեկի տասովչիկ, ասենք Շահին Մուստաֆայևի կամ Իլհամ Ալիևի տասովչիկը, Փաշինյան Նիկոլի տասովչիկները։ Եթե այդ ծանր օրերը գան, նորից եմ ասում, ես Արցախի օրինակ պատական չեմ բերում։ Դուք եւս լքելու եք Հայաստանը, ինչպես Արցախը։ Եվ դառնալու եք գաղթական ցավոք սրտի, ինչպես մեր քույրերն ու եղբայրները Արցախում։ Իսա գիտեք ինչ է նշանակում, որ դուք կրում եք պատասխանատվություն նաև, որ օժանդակել եք Փաշինյան Նիկոլ Շահին Մուստաֆաև զույգի Հայաստանի դատարկելուն եւ մեր պետականության կորստին։ Այո, բայց մի տարբերություն կա, եթե այնտեղ մոլորեցնում եւ խափում էին, ասում են, տեսեք, այս սոցիալական այս ծրագրերն են անում Արայիկ Հարությունյանն, ասում էր տանիքն ենք վերանորոգում, չգիտեմ ինչ, չնայած այնտեղ իմաստուն մարդիկ էլ կան, ես այդ չպիտի մոռանալ, հիշում եք, որ այդ պապիկ ասեց, միակն էր պապիկը, ասեց ով ձայն է տալու քեզ, ինքը թշնամի է ոչ միայն իր ընտանիքին, այլև իր երկրին։ Միակ ճիշտ խոսքը։ Բայց այդ գիտակցումը շատ էր, դուք էլ եք այնտեղ աշխատում եք, շատ ունեին այդ գիտակցումը, սա ասում էին եւ ասում էին մեր սահմանները պահում ենք, մենք ուժեղ ենք, Նիկոլի տղան էլ եկել է այստեղ, Արցախն էլ Հայաստանը եւ վերջ, ասում էր ես որտեղից սրանք գտնվեցին։ Բայց ի տարբերություն դրա դուք տեսեք, որ թշնամի խնդիրը հիմա այնքան սուր է դրել, որ այդ սոցիալական բան ծրագրերով խափում է, նախ չգիտեմ բանը ինչ հայտարարակ գնաճ է երկրում եւ իհարկե թոշակառուները հասկացել են, ասում են դու մեզ խափել ես, 2 ամսով 10,000-ով բարձրացրել ես, բայց այս գնաճին նայեք, մենք սովի մատնված ավելի խայտարակ վիճակում իդեպ վատ նորություններ Նիկոլն ասեց ավելի շատ է աշնանը, ավելի մեծ գնաճ է լինելու, այնպես որ հաստատ էս խայտարակություններ սա եւ այս բլեֆով այդ գնաճը նաեւ արտագաղթի պայմանները։ Այո, եւ թանկ կյանքը ստիպում է մարդը դուրս գալ երկրից։ Մյուս կողմից իբրև թե առողջապահական այս բան ռեֆորմները որ անում են, թե սրա հետևանքները մենք կտեսնենք, որ առողջապահական համակարգը ոնց է պայթելու եւ ինչքան առողջապահության ոլորտի բարձրակարգ մասնագետներ են ուղղակի լքելու այդ մասնագիտություն կամ հեռանալու։ Այո, դա էլ։ Սա էլ կա թե ինչ խնդիրների առջև են կանգնելու, սրանով այս իմիտացիան փորձում է անել Նիկոլը, բայց տեսեք, թշնամին շտապեցնում է, պարոն Նահապետյան, թշնամին ինքը զուգահեռ կարող էր, չէ, օրինակ դպրոցների փակելը հետաձգել ընտրություններից հետո, չէ, գյուղերի դատարկելը բանը տեղափոխել ընտրություններից հետո կարող էր, չէ, ինքը գոնե մի անգամ համարձակություններ ա եւ Ալիևին ասել մի հատ ձենդ կտրի այդ ծաղրած ու հարբեցող խեղկատակ պլեյբոյ, չգիտեմ ինչ լակոտ ձենդ կտրի Ալիև, ինչ 300,000-ի մասին էս կարող է, չէ, չի անում, սա ինչ է նշանակում, ինքը հակառակը շտապում է դատարկել գյուղերը սահմանաբերդ, փակել դպրոցները, չէ, ուրեմն ինչ է նշանակում, որ սուր է խնդիրը դրել Ադրբեջանը եւ Թուրքիան, որ պիտի արագացնես, այո, արագ, որտեվ այդ իմիտացիան Ադրբեջանում մի քիչ բաներ է, այնպես որ գիտեք, իշք ավելար ես հետ եմ ասելու։ Ինչ ուզում եք արեք։ Եթե որոշել եք, որ պիտի կործանվեք, որ պիտի դուք, այդ հատկապես ավագ սերունդը եւ երիտասարդներ, որ դուք պիտի անտարբեր մնաք եւ պիտի կործանվեք, այդ հələ դերվի մտածում եք գրողի ծոցը հայրենիքը կործան, որ ձեր տնով, ձեր ապագայով պիտի կործանվեք, ոչ մեկ ձեզ չի փրկելու, որտեվ ավելի པարզ, Նիկոլից ավելի པարզ ոչ մեկ այս ամեն ինչը չի անում։ Նիկոլը པարզ, սովորական, պրիմիտիվ գործողություններով մուրճ ու թվանգը առած ինչ արել։ Ընկել է հայ ժողովրդի հետևից։ Ճիշտ է։ Մի իհարկե ինչ-որ իմիտացիաներ է անում, թոշակա իբր թե 10,000, իբր թե առողջապահական չգիտեմ ինչ։ Հիմա հո չեն կարող ասել արցախցիներին ասում են ձեր սահմանները ամուր է, չէ՞, չի ասում, չէ՞ Նիկոլը։ Մարդը սահմանային գյուղերը դատարկում է։ Հա, մեկ էլ մի հատ ինչ-որ բլեֆ արես, չէ՞, ինչ-որ զենքի բաների։ Ուրեմն 6 միլիարդի զենք նվիրել է բանին թշնամուն։
Այն մեծագլուխներն այնտեղից հարց ա տալի, ասում է հիմա ավելի շատ է, բա որ ավելի շատ զենքեր կան, ինչի հանձնեցիք Արցախը։ Բա որ ավելի շատ զենքեր կան, ինչի եք վախեցնում հայ ժողովրդին։ Բա որ ավելի շատ զենքեր կան, ինչի եք հանդուրժում Ալիևի ստորացնելը ձեզ, ինչի եք հանդուրժում։ Չէ, հարց եմ տալի, Նիկոլ, ինչի ես հանդուրժում։ Ամեն օր քեզ եւ այսօրվա իշխանությանը ստորացնում է։ Այսինքն սուտ է, չէ՞ դա։ Սուտ է, եւ գիտեք ինչ էր այդ մեծագլուխը հանրայինում նստած ինչ էր ուզում էր որ ասել այդ զենքերը որ կան, ուզում էր որ երկրորդ նախագահի շուրթերից լսել որ Արցախում ինչքան զենք է եղել, դուք չգիտեք որ ինչ ահռելի զենք ա եղել, եթե դուք չգիտեք դրա մասին Նիկոլն ասել, դրա մասին Ալիևն ա ասել։ Նիկոլն իշխանության գալուց ասում էր տարածաշրջանի ամենամարտունակ որը ժառանգել է նախկիններից։ Այո, որը ժառանգել է նախկիններից եւ բաներ անում նախկինների գեներալներին շքանշաններով սենց բաներ ծանրաբեռներ էր, այնքան շատ էր տվել որ սենց ծանրաբեռնված չգիտեին ինչ ան, բայց եթե իհարկե ինչ արեց այդ գեներալներին մենք բոլորս տեսանք, սկսած Խաչատուրովների ընտանիքից։ Այնպես որ հիմա ուզում եք հավատալ Ձեզ ձեր կա տալի որ կործանվեք, ոչ մեկ ձեզ չի փրկել։ Գնացեք սիրուն, ամսի 8-ին ձեր կործանման թուղթը վերցրեք, քվեարկեք, գնացեք տուն, կամ մի գնացեք, նույն բանն է։ Եթե չգնաք են, էլի նույն բանն է։ Հիմա գանք ընտրություններին, ուրեմն ես 10 օշիկների պատական չասի, եթե ավեր եկավ մեր երկրին, այդ ավերը նաև ձեզանից յուրաքանչյուրի տունն մտնելու։ Ես օրինակը բերեցի։ Արցախում հազարավոր մարդիկ լծվել էին Արայիկ Հարությունյանի 10 ովկեքին։ Որտեղ են այդ մարդիկ։ Եվ ինչ կորուստներ ինձ հետաքրքիր ասեք Տնավեր, հայրենիքազուրկ, կորուստ։ Հիմա օրինակ այդ 10 ովկեքներ նստած մտածում են, ասում են մարդ մենք այդ բանը արեցինք։ Արայիկ Հարությունյանին խիփ բերեցինք իշխանության, որ մեր վերջի գլխի գալիքն է սա լիներ, չէ՞։ Հիմա ես ասում 10 ովկեքներ նույն ավերը դուք եք նախապատրաստում Փաշինյան Նիկոլով ձեր վրա եւ մեր վրա։ Եվ հետո ես մեկ այդպես որ քաղաքական առումով շատ ինֆորմացված եմ, մարդ որ մի թեմայի շուրջ առավոտի ցիրիկուն մտածում է, քնում է, նույնիսկ գիշերը երազներել է տեսնում այդ թեմայով։ Ընդ որում իմ ցավոք սրտի իմ քաղաքական երազները իրականություն են դառնում։ Մի երազ եմ տեսել այս գիշեր, որ մոտ 1000-ից 1500 տասոշիկ են հայտնվել եւ այդ տասոշիկները ընդամենը մեքենաներով պատտվելու են Երևանի եւ Երևանի շրջակայքի քաղաքների ուրեմն ընտրատեղամասերով եւ քվեարկելու են այլոց տեղ։ Այդպիսի երազ եմ տեսել։ Եվ հետո երազի շարունակությունն էր, որ բոլորի դեմքերը տիրոջ կամոք ֆիքսվեցին եւ հաջորդ օրը Նիկոլի պարտությունից հետո բոլորը ձերբակալվեցին։ Հոդվածներ մինչև 10 տարի։ Առանց ներման բեկման իրավունքի։ Այդպիսի երազել ենք տեսնում եւ նրանք ովքեր որ փորձելու են լծվել այս գործին, իսկ արդեն ոնց որ թե այդպիսի այսպես ասենք խմբեր, որտեվ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուրեմն կայք election.am մտնում ես, ասենք կան հասցեներ եւ այլն, որտեղ բաներ են տան վրա այլ մարդիկ են, այլոք են եւ այլն։ Ես ուզում ասել, որ յուրաքանչյուր նախ իր խղճի իր բարոյականության առաջ է պատասխան տալու եւ նրանք ովքեր որ այս կարգի գործերի մեջ են գնում են արդեն իրենց կործանման, եթե իրենց իրանք իբրև գնում են մյուսները կործանվեն, արդեն փրկություն չկա, որ տունը պիտի վերեն գնեք կամ գնաք ընտրության այս ազգակործանին ձայն։ Ես Արցախի օրինակը միշտ բերում եմ, բոլորս մի նավի մեջ ենք եւ ձեր արած սխալ քայլը, նավավարի սխալ ընթացքը վերջը նավը նավաբեկության է ենթարկում եւ հանգիստ է որ հա, բայց արդյունքով ուրեմն որպիսի Փաշինյան Նիկոլը 100%-ով պարտվի, ասենք ոչ թե 3-4%-ի տարբերությամբ էլի, որտեղ փորձի խաղել տալ։ Ասենք գոնե 8-ից 10%-ի տարբերությամբ մեզ պետք է ընդհանրեն մի բան, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է իր քաղաքացիական պարտքը, այն է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացին պիտի ընտրության օրը գնա ընտրած տեղա մաս։ Եվ ինչպես ասում է պարոն Նահապետյանը 3-7-17։ Այս համարներից որևէ Ես ավելորդ գովազ չեմ անում, ուղղակի սրանք ռեալ ըստ իշխանությունների անցողիկ շեմը ուժեր են, որպեսզի մյուս փոշիացող ձայները չգնան Փաշինյանին, օրինակ։ Եվ իմ միջալոց շատ լավ կլներ, եթե ազնիվ են իրենց պայքարի մեջ, ես կարծում եմ իրենք էլ են ուսումնասիրություններ, հարցումներ անցկացնում, եթե օրինակ
Թաթոյանը չի հաղթահարելու, մնում է ինչի համար, փոշիացնի ձայնը։ Հայկոն այնքան մեղքեր ունի գործած, որտեղ ամենադաջված է իր սրիկայի ճակատին, որտեղ ինքը սրիկա տականք է, Հայկո անունով ինչ որ դերասան, որ քաղաքապետ էր, որտեղ աղջիկներ ջուր բերեք, որտեղ է սրիկան, հիշում եք սև ու սպիտակներ առաջին, դա աղետ է, չէ՞, ազգան առաջին բաժանող ինքը ա եղել։ Սև ու սպիտակների։ Եվ եթե իսկապես դու մի փոքր ազնիվ ես, ազնվություն ունես, դուրս արի։ Օրինակ ինչի համար ես մնացել, ես էլ չեմ ասում են թուրքերի արբանյակներին, թուրքական ուժերի։ 4-5 կառույց կա, որ ակնհայտ Նիկոլի արբանյակներն է, պիտի փոշիացնեն, ինչ որ գուրգեն է հայտնվել, այս Նիկոլի ճտերից, ինչ որ մարդիկ պատրաստում են այդ թյուրիմացությանը ձայն տալ, այնպես որ պիտի շատ ուշադիր լինեք եւ չփոշիացնեք, ընդդիմադիր ես 3 ուժերից մեկի Գագիկ Ծառուկյանի, Սամվել Կարապետյանի եւ Հայ-Աղափական Դաշնակցության Հայաստան Դաշինքին պիտի ձայները տալ, որպեսզի այո, այդ ձայները չփոշիանա։ Հիմա նոր լուր կա, ուրեմն ամսի 2-ից, պարոն Ապետյան, Ռոսել Խոզնաձորը, ուրեմն սահմանափակումներ է մտցրել Հայաստանից ձկան եւ ձկնամթերքի արտահանման նկատմամբ 2-ից Հայաստանը պետք է դադարեցնի Ռուսաստան արտահանման համար նախատեսված կենթանի ձկան եւ ձկնամթերքի արտադրությունը։ Սա ինչ ասեմ, մեծ աղետ է բերելու մեր տնտեսությանը, դուք սա հետևանքները պատկերացնում եք, սա միայն եւ պահողը եւ աշխատողները եւ տեղափոխողը եւ տերը դուք պատկերացնում եք սա ինչ մեծ տնտեսական աղետ է բերում, սա անշուշտ Նիկոլի վարած քաղաքականության հետևանքներն են, ինչի մասին ոչ թե այսօր է զգուշացնում Պուտինը կամ Ռուսաստանի Դաշնությունը, վաղուց են զգուշացրել, մի քանի անգամ խոսել են հայ ժողովրդի հետ, մի քանի անգամ ինքը ուղղակի խոսել են, բայց հիմա ինչի՞ է ամեն ինչը լարվեց, որովհետեւ այն երկրները, որոնք հրապարակային հայտարարում են, որ պատերազմի մեջ են Ռուսաստանի Դաշնության հետ եւ Ռուսաստանը իրենց թշնամին է, Եվրոպան իրենք ինչ էին անում, Եվրոպայում էին, Հայաստանում էին, դրանց հետ միասին նաև Զելենսկին էր, եւ իրենք ինչ էին անում, այստեղից էլ հակառուսական մի շարք հայտարարություններ, այնպես որ պարզ է, որ այս ամեն ինչը Նիկոլի վարած քաղաքականության հետևանքն է։ Մտածեք, սիրելի հայրենակիցներ, գյուղացիներ, ձկնարտադրությամբ, ձկնաբուծությամբ զբաղվող մեր քաղաքացիներ, մտածեք, եթե դուք պատրաստվում եք գնալ ինքնակործանման, ուրեմն ես ձեզ շնորհավորում եմ Չայկերտավոր, գնացեք ձեր անտարբերությամբ կամ ամսի 8-ին գնացեք ազգակործանին, ընտրեք, եթե մտածում եք, որ ինչ ասեմ, ուզում եք երկիր ունենալ կամ տուն, տնտեսություն ունենալ, ուրեմն պիտի գնաք դեմ քվեարկեք, իմիջիայլոց Գագիկ Ծառուկյանն է շատ ճիշտ է ասել, 3 այնքան ասեցին խաղաղություն ենք բերել, վերջը բերեցին տնտեսական պատերազմ Ռուսաստանի հետ։ Շատ ճշգրիտ, կարծեմ Գագիկ Ծառուկյանը հիմա այս վիճակը ներկայացրել է, թե ինչ աղետի առջև են մեզ կանգնեցնում։ Իմիջիայլոց 3 Ալենն է խոսել, 3 թե 3 չառաջ օրը Գյումրիում հարցազրույց է տվել եւ մեծ սրտակցություն է հայտնել Ադրբեջանին եւ Ադրբեջանի ժողովրդին, ասելով՝ «Բա դուք էլ իրանց վիճակի մեջ մտեք, իրենց համար հեշտ է եղել 30 տարի, շատ ծանր բաների մեջ են»։ Այն մեծագլուխ հաստագլուխը հանրայինից հələ մի հատ կանչին, այս փրփրաբերան, ասա, «Այս ինչ ես ասում»։ Այս ինչ ես ասում։ Դու պատկերացնում ես, ասեք մի հատ, այդպիսի բան Ադրբեջանում տենց, այդպիսի մի հայտարարություն չէ։ Մենք հələ կանչի տեսնենք, այս ի՞նչ է խոսում ես թյուրիմացությունը։ Այն որ ասում էր, իրանք են մեղավոր, այդ գերիներն են մեղավոր։ Դե ինչ ասեմ, եթե անբարոյականները շարունակում են մնալ իշխանության, ուրեմն իրենց ընտրողներ։ Հիմա գիտեք ինչ, Անժելա, եկեք արձանագրենք սենց։ Փաշինյան Մուստաֆաև զույգ իր գործը անում է։ Խնդիրը նա է, թե մենք ինչքանով ենք մեր գործը անում, ինչքանով ենք դիմադրում, ինչքանով ենք թույլ չենք տալիս, ինչքանով ենք կազմակերպվում, որպեսզի վերարտադրություն չլինի հունիսի 7-ին իշխանությունների։ Այսինքն այն տնտեսական ավերը, որ հիմա բերում է, իրականում տնտեսություն եթե գոյություն չունի, պետությունն էլ գոյություն չունի։ Սա մի բան է հուշում։ Հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք բնակվում են գյուղերում, գյուղաբնակ շրջաններում, որոնք ունեն գյուղմթերքի արտադրություն եւ այդ արտադրությունն է կերակրում իրենց ընտանիքը եւ հոգում իրենց սոցիալական բազմաթիվ կարիքներ։ Դա բոլորիս վրա է տարածվում, էլի։ Առաջին հերթին, հիմա առաջին հերթին։ Հիմա Ծիրանը ինչ է կանում։ Ես 3 Անժելա, տեսա ուրեմն մարդը ջերմոցում հսկական ջերմոց։ Սրտի ցավով ծաղիկները ոչնչացնում են, որտեղ շուկա չկա։ Լոլիկի վրա։ Ամեն ինչի վրա կասկած չունենաք։ Ուրեմն որպեսի ձեր ավերը այդ ջերմոցներում վերցած պարտքերով, ձեր աշխատանքով, օրնի բուն, քրտնաջան աշխատանքով որպեսի չկորի, դուք ընդհանրապես մի բան պետք է անեք։
հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացի գյուղաբնակ շրջանների հայեր եւ ոչ միայն հայեր։ Աչքերդ բացեք, Գնացեք ընտրատեղամասեր, գնացեք միակն է այսօր պայքարի ուրիշ գործիք չկա, ով այլ գործիքի մասին այսօր խոսի։ Ընտրություններին կգնանք, Փաշինյանը փայլուն կերպով երբ պարտվեց, ձեզ վստահեցնում եմ, իր համար շատ դժվար է այդ 7 ու 10% տարբերությունը գլխիվար շուրջ տալ, շատ դժվար է լինելու։ Եվ հետեաբար նաև դուք եք կամք հանդես բերելու, եթե այնուամենայնիվ Փաշինյանը ինչ որ բաներ փորձեց կեղծել դրանից հետո, ապա դուք տեր եք լինելու ձեր տված ձայնի, որտեղ ձեր ձայնով է որոշվելու Հայաստանում ովքեր են դառնալու վաղ իշխանություններ, ովքեր են այս ավերը կանգնեցնելու։ Այդքան բան բոլորիդ հորդորում եմ։ Սա մեր ֆիզիկական լինելությունն է, սա նոր Սարդարաբադ է, սա այստեղ մենք լինելու ենք թե չենք։ Ես մեր հաղորդման սկզբում ներկայացրեցի, թե ինչպես է երկիրը դատարկվում։ Երբ Ալիևը, սովորաբար ես ասում եմ, Ալիևի ցանկացած խոսք շատ ավելի լուրջ եւ խորքային պիտի նայել, քան արերևույթ մենք փորձում ենք հեգնել կամ արտաքին տեսքին, չգիտեմ ինչին։ Ալիևին ինչ ասեց։ Ասեց մենք Հայաստան չենք գալու տանկերով, գալու ենք մեքենաներով։ Այն իսկ մեքենայով գալու համար, որ ինքը այստեղ գա ու մնա իր ժողովուրդը, հա, դրա համար նախապատրաստական աշխատանքներ է պետք։ Այն ինչի մասին ես ասեցի, շուկաների փակում 1, հոսանքի չգոյություն 2 եւ սահմանամերձ լեռնային եւ բարձր լեռնային գյուղերի դատարկում 3։ Հիմա դուք ուզում եք ասել այդ ամեն ինչը ապուշությունից եւ բարձրի որ սա պլանավորված, ծրագրավորված հայաթափություն եւ Հայաստանի կործանման ծրագիրն են տանում, չէ՞։ Ով է դիմանալու այդ Սառնամանիքին եւ Սովին։ Այնպես որ Արցախահայություն, ասենք Պինդեր ջիկեր այդ շրջափակմանը 8 ամիս 9 ամիս հազիվ այսպես դիմադրեցին, ինչ է մեզ սպառնում, պարշի որ ծրագրավորված այս մարդը տանում է եւ մեզ սպառնում է Սառնամանիք եւ Սով, որտեվ եթե դուք ասեք, չէ, այդպես չի, բա հարց, ինչի համար է փակում, եթե այս մարդը չի պլանավորում Հայաստանի պետական, որ Հայաստան չպիտի լինի, հարց չեք տալի, օրինակ ինչ է սահմանամերձ բոլոր դպրոցները փակում, հարց չէ, ինչ է սահմանի բոլոր այդ բաների բարձունքները, գյուղերը, բարձունքները, ինչի է տվել թշնամուն, որ հեշտությամբ վազելով մտնեն եւ ինչ հնարավոր է վերցնեն։ Հարց չեք տալիս, բա գնում է խաղաղության, հարց չեք տալիս, որ գնում եք, չգիտեմ ինչ կենթանու նման գնալու եք ձայն տակ։ Հարց չեք տալի, եթե խաղաղություն է, ուր են գերիները 1։ Եթե խաղաղություն է, ինչի ադրբեջանցիները դուրս չեն գալիս Հայաստանի տարածքներից 2։ Եթե խաղաղություն է, ինչ ես հայաթափում։ Ինչ ես այդ ծրագիրը իրականացնում, որտեղ դու պետք է շենացնես, չէ՞։ Դու ինչ ես հայաթափում սահմանամերձ գյուղերը, մնացած գյուղերը, ինչ ես փակում դպրոցները 2։ Եվ ամենակարևորը, դու տնտեսական ամենամեծ կապերի մեջ ես Ռուսաստանի հետ, եւ դու գիտես, որ քո հացը, գազը, ջուրը, ամեն ինչը կենսական ամեն ինչը բառից բուն իմաստով կախված է Ռուսաստանի Դաշնության հետ։ Ինչ ես թշնամացնում, ինչ ես հատուկ բերում Զելենսկուն, ինչ ես հատուկ այդ Եվրոպայի ղեկավարներին բերում, որ հակառուսական հայտարարություններ անել, դու էլ հակառուսական տրամադրություններ ամբողջ լրատվամիջոցներով քո եւ քո գործիչներով, քո արբանյակներով, այս շներով, թուրքի շներով, մորքուրներով, քուրիկներով Վազգեն Սարգսյանի, ինչ ես հակառուսական, որպեսզի արագացնես Հայաստանի կործանումը։ Դե այս քամից հետո դուք մտածում եք, որ բանը շատ խելոք եք եւ ոչ մեկ ձեզ պիտի խորհուրդ չտա, պիտի գնաք Նիկոլին ընտրեք, բարի վայելո։ Կային ժողովուրդներ ժամանակին կայսրություններ են ստեղծել, հիմա այդ ժողովուրդները չկան։ Ես անձնապես չեմ ուզում գնամ ասորիների կողքը անհայրենի գաղթականի կարգավիճակով ապրել։ Դա համար այս հունիսի 7-ը մեր լինելության խնդիրն է, նորից եմ ասում։ Բոլոր խոսքս ուղղում եմ բոլոր տասովշիկներին, որոնք 2 կոպեկ փող են աշխատելու։ Գնան տունը ցույց տան, թե ինչպիսի կռուտոյի տղամարդիկ են կամ կանայք են, ինչքան երջանիկ են, մի հատ նվեր են առնելու, լիք ուտելիք են առնելու, ուտելու են ու երկար ժամանակ նստեն արտակնոցում այդ հոտը շնչեն։ Այսօր ձեր արարքը պետական դավաճանությունն է, ձեր արարքը պետական դավաճանությունն է։ Մի օրինակ բերեմ, հա, մերոնց բան գյուղում Մասիսի շրջան Դարակերտ, համայնք, Դարակերտ համայնքը, նախկին գյուղապետ, որի անվան հետ կապված է, չգիտեմ ինչքան չարաշահումներ եւ այլն եւ այլն։ Այս ԿՊՆ-ը, ես ինչքան բացահայտումներ արել։
Հետո չի ընտրվել ինքը համայնքապետ, հիմա ասում են, այդ ձեր ասած բառով 10-ով չի կա ուզում դառնա, հետո որ այդ ամեն ինչը նորից Ղուկաս անունով մեկն է։ Ու ինչ որ բան է ուզում պոկի տղայի համար, թե իր համար, ուզում է ինչ որ նորից պաշտոն պոկի, հա։ Արցախում էլ են այդպես մտածում, որ են հիմա իրանք 60-ների ժառանգներ, ցեղասպանությունից փախած, չէ, պարզվում որ այդտեղ էլ կան, էլի, խեղված ուղեղներով ինչ որ նյութը իշխանությունն է իրանց վրա։ Նյութի իշխանությունն է։ Այո, շահը որ այդ համայնքում, որ 10-ով չի կեր, ոնց որ դուք եք ասում, դառնա ԿՊ-ի, Նիկոլի, ինչ որ ձայներ թռցնի, գնա համոզի խոսի, չգիտեմ, բարեխոսի, ինչ անի, ձայներ շահի, որ հետո էլ գա նորից այնտեղ նստի, նորից, ոնց որ Նիկոլն ասում, այդ չարաշահումներով զբաղվի կամ տղային մի հատ ինչ որ պաշտոնի կպցնի, բայց եթե թե կգան իրան կփրթեն, իրանց երեխեքին, այդ տները կտանեն, այդ արդեն կարևոր չի։ Այս մի օրինակ բերեցի, բայց ամենուր է չէ տարածված։ Մի հատ ինչ որ ագահ, տահաս մարդկանց ախորժակը բավարարելու համար եւ այսպես կա ամենուր։ Բավարարելու համար գնում ենք ինչի Հայաստանի Հանրապետության եւ իրենց կործանման։ Հիմա ես որպես ավելի խիստ ասել եմ ուզում նորից եմ կրկնում 1918 մայիսի 28-ին Կռիվ չգնացողը դասալիք էր։ Արամ Մանուկյանի հրամանով, ով կարող էր գնալ եւ պետք է գնալ, չէր գնում, տեղում գնդակահարվում էր։ Հիմա ընտրատեղամաս չգնացողը ես գնահատում եմ դասալիքա։ Թեև մեզ բարին որոշ դեգեներատներ սոցիալական ցանցերում արձագանքում են, այո, դասալիք։ Եթե հայնիքդ կարիք ունի, երկիրդ կարիք ունի, քո քաղաքացիական պարտքը կատարելու դու լինես ընտրատեղամասում, բայց չես գնում, ասում ես Չէ դե հիմա ինձնից ինչ է կախված, քեզանից շատ բան է կախված, դա արդարացում չի, հետույքները այդ տան փափուկ բազմոցներից պոկեք, ձեր ընտանիքի անդամներով գնացեք ընտրեք, իհարկե ոչ Նիկոլին, եթե ես ասեմ Նիկոլի ընտրողը վստահաբար գնալու է, որտեվ խոստումներ կան, որտեվ կոնկրետ գործնական քայլեր այդ անձանց նկատմամբ, խոսքս նրանց մասն է, ովքեր որ չեն գնում, դրանք Նիկոլի չընտրողներն են Եվ ընդհանրապես ով չի գնում, նորից եմ ասում, դասալիքա։ Ես չեմ ուզում, որ մեր երեխաները եւ սերունդը կիսեն Արցախից դուրս եկածների ճակատագիրը։ Այսօր մեզ այդ մեծ ճակատամարտն է սպասում հունիսի 7-ին, բոլորս դեպի ճակատամարտ։ Մի կործանեք ձեր երեխաների եւ թորների ճակատագիրը։ Մի կործանեք, ձեզ կործանում եք, լավ ձեր խնդիրն է։ Մի կործանեք ձեր ժառանգների ճակատագիրը, իմիջիալոց Պարոն Նահապետյանը ասաց, որ շատ տխուր վիճակում է Նիկոլը 8-ից 10%-ի տարբերությամբ ընդդիմությունը հաղթում է եւ դրա համար էլ այսպես հիստերիայի մեջ է։ Մի ուշագրավ բան 3 սոցցանցերում այսպես նայում է եւ տեսա հիշեցրել են ընդդիմադիր Նիկոլը 2016 թվականին ասել է, եթե ընտրություններում ինչ որ բան կեղծվի չլինի, իրենք ինչ են անելու, հիմա լսենք եւ երևի խորհուրդ մեր ընդդիմությանը, որ ինչ պիտի անեն Եթե հանկարծ ինքը գնա կեղծիքների, իսկ ինքը բնականաբար սա իր համար կյանքի մահի հարց է, թեպետ ասում են Եվրոպայի որոշ ղեկավարներ Թրամփը բան խոստացել են իրան պիտի տանեն, բայց ինքը ոնց որ թե ոչ լավ տղա է, ոչ սիրուն տղա է Սահակաշվիլուց։ Սահակաշվիլուն չտարան, ընդհակառակ ուղարկեցին։ Բանտ ուղարկեցին իրան ձեռքով։ Հիմա եթե ինքը հույս ունի, որ այդ նույն արևմուտքը պիտի իրան տանի փրկի, ասեմ որ շատ սխալվում է, չնայած ինքը շատ ավելի այտենց միամիտ չի։ Ինքը իր Կաշվիգինը լավ գիտի, Խոզի Կաշվիգինն էլ հետը, որտեղ տեսանք Խոզի ոնց էր մաշկահանանում, Աստված իմ, գոնե այդ իրան ձայն տվողներ, էլի ասես մի պաս թափվեք, տեսեք թե ձեզ հետ ինչ է կատարվում եւ չգանք անդադ մտածենք այն ինչ որ ասում էր Անդրանիկ Միրանյանը, որ ասում էր եթե ինքը շարունակում է այդպես լափամանա վիճակում անդադ ուտել խաշլաման միսը խոզը կաշին եթե ինքը այդ փնթի տգեղ տեսարանների մեջ է շաղախված ուտելու լափելու նշանակում է Անդրանիկ Միրանյանը ինքը մտածում է որ մեր ժողովրդի մեծ մասն էլ է այդպեսին եւ իրեն ձայն կտա եւ ինքը շարունակում է այդ կերպարով ներկայանալ չեմ ուզում հավատալ դրան իսկ որպեսզի չհավատանք դրան մենք պիտի երեկոյան 8-ին երբ որ ալկողները բացվեն իսկ մենք ուղիղ եթերում ենք լինելու եւ ամեն ինչ ներկայացնելու ենք ես հույս ունեմ որ մենք դաժան իրականության հետ չենք առերեսվի եւ առավոտյան կամ հենց այդ օրը եթե հանդիպենք պարոն Նահապետյանին կասենք չէ մենք սխալվեցինք մեր ժողովուրդը այդպեսին չէ հիմա լսենք Նիկոլը ինչ է ասել 16 թվականին ես պիտի խնդրեմ որ մեր ընդդիմադիրներն էլ ուշադիր լինեն եթե այդ կեղծիքները լինեն ինչ պատրաստվեն անեն ըստ Նիկոլի Ազատություն տպեցիք, ասիկ մենք 60% ենք ստացել, ասում է ընդդիմությունը 25%-ը,
հրապարակումը բոլոր իշխանական լրատվամիջոցներով հրապարակում որ իշխանությունը հաղթել է եւ ուժայինները ասում են սա մեր դրված իշխանությունն է մենք իշխանական ենք ՀՀ-ն ասել եւ որևէ այդ գործողություն կհամարվի իշխանության կապակցությամբ։ Այո, ավարտում ենք։ Շատ լավ։ Անելու ենք հետևյալը։ Եթե շատ կարևոր է արձանագրել, մենք ունենք Հայաստանի բոլոր 1997 ընտրական տեղամասերի արձանագրությունները եւ մեր սեփական թվերը գումարելով մենք կարողանում ենք ֆիքսել, որ մենք ստացել ենք 50+1% ձայն, այսինքն իշխանապողություն իրականացնելու մանդատ։ ԿՀ-ն հայտարարում է բոլորովին ուրիշ թվեր։ Ինչ ենք անելու մենք։ Գործողություն մենք ազատության հրապարակում հրավիրելու ենք հանրահավաք։ Շատ տրիվիալ եւ հայտնի բայց այդ հանրահավաքը ունենալու է միայն մեկ նպատակ։ Մենք տեղամաս առ տեղամաս հրապարակելու ենք ընտրությունների արդյունքները։ Այսինքն այդ հանրահավաքի գործառնական նպատակը լինելու է կերկից հիմա ես թույլ տվեք ես միջև վերջին կետը ես հիմա ձեզ կնկարագրեմ։ Տեղամաս առ տեղամաս բոլոր ընտրությունների արդյունքները հրապարակվում են եւ բոլոր արձանագրությունները հրապարակվում են համացանցով։ Այդ փաթեթից մի օրինակ ուղարկվում է ազգային անվտանգության ծառայություն, մի քանի համապատասխան հասցեներով, ոստիկանություն, զինված ուժեր եւ ելի մի քանի պետական մարմինների։ Հաջորդ փուլով այդ փաթեթով մենք ընտրությունների արդյունքները բողոքարկում են կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ տալիս են 24 ժամյա ժամկետ 24 ժամյա ժամկետ 24 ժամվա ընթացքում կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուրեմն նիստը պետք է տեղի ունենա համապատասխան հանրահավաքային պայմաններով եթե ԿՀ-ն ընդունեց մեր դեյուրը ապացուցողական նշանակության փաստերը Ուզում հասկանա ինչ է անելու էլի մենք հաջորդ պահին մեզ հայտարարում ենք իշխանություն եւ գնում Լսում եք ընդդիմադիրներ ժողովուրդ լսում եք իշխանությունը որոնք են Պարոն Աբեդյան լսել եք դուք սա հայտարարում ենք ասում ենք մեզ իշխանություն իր արտգործնախարարություն Այս ընդդիմադիր Նիկոլն ասում ընդդիմադիրներ լավ լսեք ժողովուրդ գնում եւ ազատում է այդ շենքը ինքնակոչերից Լսեցիք հարցը որ գնում եւ ազատում եք ինքնակոչերից ոստիկանական պատնեշ եւ պատ Հիմա այս քաղաքական շարժումը ընտրություններին մասնակցելով այդ մանդատը պետք է ստանա, որ ինքը գնա եւ այդ ոստիկանական պատը ճեղքելու եւ ասնելու մանդատ ունենա։ Կոնկրետ գործողություն ամեն անգամ երբ որ մենք ոստիկանան, եթե մենք դուք ուժ եք իրավելու։ ոչ մի բռնություն։ Շատ ոստիկանները կարող են ասում չեք գնալու, ոնց թռնելու եք վրա ոնց չենք թռնելու։ Բա համոզելու եք Ոչ են համոզում։ Թրտակ հիմա կնկարագրեմ։ Այդ փաթեթները մենք խնդիրը տեգալն է, որ մենք այդ ընտրությունների արդյունքների փաթեթները Բաղարյանում կանած ոստիկանը ոչ մի փաթեթ չի կարդում։ Տեսեք, խոսքը կարդալ չկարդալ։ Եկանք հասանք մենք ասում ենք հետեւյալ ասում ենք դե այո ասում ենք հետեւյալ ասում ենք հիմա հարգելի ոստիկաններ այ այս փաթեթը որոնք դեյուր տնկված ստորագրված պատշաճ փաստաթղթեր են Այս փաթեթը այն մասին է, որ հիմա մենք ենք իշխանություն եզրեք, մենք ենք ձեր ժամանակը, 2 ժամ ձեր ժամանակ եք տալիս, որպեսզի կամ 1 ժամ, կամ կարող է 15 ժամ եւ զգուշությամբ անցնում ես ուղղակի այդ պատը։ Հա, բացեք պատը մենք անցնում։ Ոչ, ինչու բացեց պատը, ուղղակի անցնում ես։ Ոստիկաններ դնում եք մի կողմ, ջրցամեքենաներ դնում եք մի կողմ, տանկեր դնում եք քնքուշ կերպով ճեղքում ենք այդ պատը, որովհետեւ եթե մի կողմում կանգնած են 100,000 մարդ, մյուս դեպքում 30,000, չնայած 30,000 չի կարող լինել 10,000 կամ ինչ ոստիկան, մենք պետք է ճեղքենք այդ պատը։ Եվ գիտեք, ընդհանրապես շատ կարևոր է այն քաղաքական process-ը, որ նախորդել է դրան, որովհետեւ մենք միշտ խոսում ենք ճիշտ ամենակարևորը կուլմինացիայի մասին ենք մենք անդադար մտածում եւ մեր տրամաբանությունը կառուցում ենք այդ կուլմինացիոն մի ժամվա մեջ, բայց մենք պետք է հասկանանք, որպեսզի այդ մի ժամը տեղի ունենա եւ արդյունք ունենա, այդ մի ժամը մենք պետք է այսօրվանից նախապատրաստվենք։ Լսեցիք ինչ պիտի անենք